Ողջույն բոլորին, ես եմ Միքայելը, այսօր նկարում եք իմ երկրորդ ԶԼՊ-ն։ Գոլը գցել է պոլիգոն աշխարհում, հիմնասահմանենք ու փորձենք վերցնել գոլը։ Տեսել են գոլի տոշկեն։ Հիմա փորձենք վերցնել։ Մենակ էսի չխփի, ուզում ա խփի ոնց որա։ Եվ ոչ մեկ իրար գլխի չթա։ Օրեշ դիտան արշիս գուտի է։ Աչ է, պրինց իզ Արմենիա վերսես գոլդը, շնորավոր ենք իրան, մանցնենք հաջորդ գոլդի։ Եվ հա գցել արդեն ես պոլիգոն աշխարհում երկրորդ գոլդը, կակրած մոտներ ծնվել եմ, գոլի տոշկեն դեմսը, մենակ ես գրոչ, չէ խփում այսի։ Սամալինենք, հիմա տեսնենք որտեղ ենք այդ տվում։ Էլի լավ է, ոչինչ։ Մնում ա չխփեն։ Սկավա թռնեմ սրա, չէ։ Կարող է դնես։ Էս մեկը ասա պտի իմ էլ է, արա, արա, չէ։ Չէ, լավ, էս մեկ էլ իմը չեղավ, բեստ սկիլսը վերցրեց, շնորհավոր ենք իրան, ու հասնենք հաջորդ գոլին։ Եվ նորից գոլդը արդեն երրորդ գոլն է գցում պոլիգոն աշխարհում, շատ շուտ է գցում, գոլդերներ, որ 5x են, նենց արագ է գցում։ Մենա ես էսի քշի, ֆանտոմի միջոցով չէ լավ, չի քշում, ասյան եմ ֆանտոմանում, բայց պետք ա զգուշ լինեմ, որ չխփի։ Ես մագնումն ամենաշատը անահանելու։ Արա խփեց էսի, չէ, ես չէի կարա առանց բանի վերցնեի, կյանք չկա բաբշե մոտս։ Եթե ասեմ մոտիկ տեղ չէ լավ, այսի մի երի հաստա չեղավ, տեսնենք ով ա վերցնում, և շնորավոր ենք ու անցնենք հաջորդ գոլին։ XY յարը, շնորավոր ենք իրան ու անցնենք հաջորդ գոլին։ Եվ տղայի տան մեզ մոտ էլի գոլդա, 4 գոլն է արդեն, գոլգն կարտայում, 4-ը գոլդ արդեն, տոշկեն գտնենք, ըհն լավ մոտիկ ա դրեք տոշկին, եթե չխփեմ, գուցե վերցնեմ գոլը։ Ուստի գրոմ կայս գրոմ, եթե չխփես։ Ոնց ու լավ անդանում վիճակը։ Իշնում ա, կարող այսի փորձենք վերցնել, հա։ Ադե գնա վայշ։ Տեսնենք, այո վերցեցի ես, շատ սիրուն է իրոք։ Շնորհավոր ենք մեզ և անցնենք հաջորդ գոլդին։ Եվ տղեզան մեզ մոտ էլի գոլդա, էլի պոլիգոն կարտայում, էլ չեմ աշում, որոր գոլդա իրա հետևից մի անգամ սկցում, սամատանք, որը խփում է, ու հիմա մանգան գոլի տոշկեն։ Աշկի ստերանքերը մի տեղը, ակտիվ են ստե շատ։ Ես ինձ օգնեց ոնց որ, հա, կերամ։ Մենակ օրը էսի շատ դժվար տեղաստուց հազիվ ես էլ եմ, գիտեմ։ Մաչլը փորձենք, ոնց որ, ա, չէ, ասի, չի տեր մատ կար, ֆրիզ, լավ, հսկա, շնորհավոր ենք չիտերին, անցնենք հաջորդ գոլին։ Եվ տղեջանելի գոլդա, Էմի բոյը պրծավ, կայեցինք ենի, թազա բոյա սկսել ու էլի գցել է գոլդը։ Չէ, ստեղ չի լավ մած սահմանենք, միջև դեմ ուտվանի օգնեցքենք, ընդ էր անքերնա, եթե վերեմ նայելի թկիմ ուրեմն, ընդուր չեմ կանում վերցնեմ բապշը։ Չէ, ընդ էր չի, հա, որ տեղա չեմ խտնում։ Հա, այս տեղա, պաստորեն, նրանց իշնում ա, իմա, հա, իշնում ա, լավ, տեսնենք, չէ, սի հաստատ իմը չինեց բրդեցին, չնավ շնորավոր ենք նյութ անտիսին, ու սպասենք հաջորդ գոլդին։ Տղեկջան ու էլի մեզ մոտ գոլդա, էլի պոլիգոն աշխարհում, ես աշխարհից երևի դուրս չի գամ, ինքան գոլդը դա գցում էր, որ չասեմ, իրար հետևից մի 5 րոպե գցում ա ընդդ, չէ, երևի շատեր եմ ասում, որի տոշկնը տեսել եմ, հիմա փորձենք վերցնել այն, մեզանով անել։ Ֆանտոմով տեսնակ մի միջոց ձեռնարկենք, այստեղ թռնել, ըհը,
Երևի կողնի, հա, թե չէ, չէ, ուզում ենք ցեն, չէ։ Ահա չէ, խփին, չէ։ Սի ասա դինզանով չեղով, լավ տեսնենք ով ա վերցնում։ Այն տիտանը վերցրեց մարտիրոս տանկի դու թե։ Շնորհավոր ենք իրան, սպասենք հաջորդ գոլին։ Եվ տղեկ ջան արդեն լիքը գործելացել 10 սանտիզ ավելի երևի արդեն։ Խաղում ենք էլի պոլիգոն աշխարհում, դուրս են գալու առաջիկա մի 10-20 րոպեն էս աշխարից, որի տոշկեն տեսել ենք, փորձենք վերցնել այն։ Փոխտում այսի չէ, փոխտում բրդնի լավ էսի, չէ, լավ տեղ չի դրի էսի, չնած մի անցից կա, իչավ գոլը, չէ, վերցրել, շնորհավոր ենք իրան ու սպասենք հաջորդ գոլին։ Ու տղեկ ջան մեզ մոտ էլի գոլդա, տեսնեմ որտեղ է գոլդը, ստեչի է, ես յաները չի, ստեղ հենա մոսի վրա է գոլդը, ստեղ հարմարացնենք, մեկի վրա էլի նստենք, պասատկանենք մեկի վրից գոլդի աշխում։ Ես խանտրը նա կանք խանտրի վրա ելնենք, չես, լավ չկարողացանք, չի դեռ էսի, սպասեք, լավ, գոնե էս մեկը գոնե վերցրեց, առաջ է լավ էլի արա, չի դեռ կար, բայց չի դեռ չվերցրեց, շնորհավորում վերցրեց, էլի գոլդ, մի անգամից վերցրեցին ու էլի գոլդ գցեց, շնորհավորում ենք այն անցած գոլի վերցնողին, հիմա էս մեկը փորձենք վերցնենք, ես մեկը որտեղ, հա, ես մեկը ընդդիա, լավ, մոտիկ տեղի մի հատ լավ տեղ դնի, այդքան լավ տեղ չդրեց, բայց փորձենք մի կերպ վերցնել այն, չխփեց մենք, լավա չխփեց, արա, ինչ ուր ես խփում, արա, ես մեկը իմնա, արա էլի վերցրեց, եկե չի սատկում, չեմ ջոգում արա, շնորհավոր ենք էլի իրան, սպասենք հաջորդ գոլին։ Ուհ, տղեկ ջան էլի գոլդը, էլի պոլիգոն աշխարհում, ասում էի չէ ելնելու, ու չեմ ելել, ստեչի գոլդը, ու կարծես ընդերանքերը մի տեղ է գոլդը, հեն է, հա, լավ տեսա, արա դե սամանը թչանը, չէ, ընդեցումանը, կարող եք սա ընդեցումուսվից, հեռու դրեց, լավ չէ, ընդես է կարող չկանա վերցնեմ, ստակից գամ, հա, վերցնեմ, հլը տեսնենք, տեսնենք հլը, տեսնենք կարող էին մնի, այո, վերցրեցինք ես գոլդը, առանց որովեցի բան կատարելու, շնորհավորում ենք ինձ ու սպասենք հաջորդ գոլդին, ու նորից տղեկ ջան գոլդա, էլի գոլդ, երկու հատ գոլդ, երկուսն էլ իրար համարյա կպած են, մոտիկ են էլի, խոսքի եթե մեկը փորձենք վերցնել, չստացվի, այն մյուսը կվերցնենք, հիմա սամանենք, ընդդիմա երևի գնանք առաջինի հետևից, հա, երկրորդում են ատենում ենք, լավ էլ հավաքվել են, առաջինը հես է, կակրզ առաջինի մոտ է ծնվացրելը, թե առաջինը հեսի չէր, մենակ չխպեն, հա, որն առաջինը չի մաց հաղթեն, արա առաջին էնի էր, էլի գոլդ, ու էլի գոլդ ա, արա չէ, ես մեկը վերցրեց, տղեկ ջան, ինչ էլ գոլդ ա փաստորեն ստացնում, գոնե մեկը, ես մեկը պետք է վերցնենք, արա չոտքի տեղը դրել ա, ես մեկը եթե չվերցրեցինք, էլ երևի գոլդին չեմ զլպանելու, վերջ, այսքանով վերցացնենք, էսի վերջի գոլդն ա, տեսնենք հիմա որտեղ ա դնում, արա գաս ֆիչի, էսի մերը պետք ա անենք, էսի վերջինն ա, տենանք հիմա, իչավ, գդե գնա բայր, արա խփին, շնորհավորենք վերցնողին, Նագիպատ Արմենիա, Մայեմենիա, այսքանով վերջացնենք վիդեոն, դրեք լայքեր, այս ZLP-ի տակ հավաքենք մոտ 20 թե 30 լայք, այդքան լավ գոլ, ես որ չնկարեցի, ու խոսքով սերետ է Միքայելը, ստեսցնձեզ.